Իրադարձությունների քրոնիկանի եթերում Իրակ Ղարիբաշվիլի ճեպազրույցի մասին կուսակցության նախագահն այսօր խոսել է վրացական երազանքի նախընտրական ծրագրերի մասին։ Իրակ Ղարիբաշվիլի խոսքով մարտից առաջիկա 100 օրվա ընթացքում նախատեսվում է այցելել 10 շրջան, կունենա 10 արտաքին միջոցառում։ Մեր կուսակցությունը պետք է պատրաստվի ընտրություններին, այս մասին ասել է վրացական երազանք կուսակցության նախագահ Իրակ Ղարիբաշվիլին։ Ինչպես նշել է նա, հանդիպումների հիմնական նպատակը լինելու է նախընտրական քարոզարշավի նախապատրաստումը։ Ղարիբաշվիլին հերթական անգամ հայտարարել է, որ կուսակցության նպատակը սահմանադրական մեծամասնություն ստանալն է։ Ղարիբաշվիլին խոսել է նաև ընտրություններում ընդդիմության շանսերի մասին։